Գաղտնալուսումների հետ կապված ես բան չեմ կարող ես պայն ասել, որովհետև քնչական կոմիտեում հարուցված քրեական գործը ընդանում է, փորձակերպությունները նշանակված, քնչական կոմիտեն պարզաբանումներ կտա, ես կարծում եմ առաջիկայում, չգիտեմ երբ, բայց կարծում եմ կտա։ Ինչ վերաբերվում է երկրորդ գործին Քոչարյանի հետ կապված, օպերատիվ աշխատանքները իրականացում են, ուղղակի երևի թե հիմա ասեմ շարկումներ ա լինելու, բայց եկեք օպերատիվ աշխատանքը մենք ավարտենք, հիմնավորենք, որպեսզի երբ որ կլինեն արդեն կոնկրետ հրապարակումներ, կարողանանք բոլոր հրապարակումներին պատասխաններ տալ, դրա համար այս պահին զերծ կմնան որևէ մեկնաբանությունից։ Պարոն վարչապետը ազգային ժողովում հայտարարեց, որ մի պատգամավորի մասին է խոսքում, որի առաջիկա օրերին կիմանաք, շնորհակալություն։